Արցախի մարզում գրքին լարված է հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը, կրակոցներ կան եւ այն դիրքերի ուղղությամբ, որ նախորդին էլ էր կրակոցներ եղել եւ մենք ունեցել էինք որոշակի խնդիրներ այդ հատվածում։ Ես ուզում եմ արձանագրել, որ սա հետաքրքիր պաշտպանության նախարարի փոփոխության ֆոնին եւ նաեւ շատ հետաքրքիր է այն իրավիճակը, որ ըստ էության Սյունիքի մարզում մենք գիտենք բոլորս, որ ռուսական ներկայացվածություն կա եւ ուղեկալներ կան, եւ ստացվում է, որ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները չեն զսպվում անգամ ռուսական կողմի ներկայությունից, ինչը ինձ համար խիստ մտահոգիչ է, եւ հաշվի առնելով ՀԱՊԿ-ի հետ մեր համագործակցության ձևաչափը, ինչպես նաեւ ռազմավարական գործընկերության փոխհարաբերությունները, թերևս պետք է ակնկալել մի փոքր այլ վերաբերմունք, որովհետև ինչ է ստացվում, որ Հայաստանի Հանրապետության սահմանին արդեն տեղափոխվել է պատերազմական գործողությունները, եւ իսկ դրանք ակնհայտ պատերազմական գործողություններ են, որովհետև նրանք ուզում են դարձյալ մխրճվել Հայաստանի սահմանից ներս, եւ ըստ էության մենք մնացել ենք նորից միայնակ։ Սա լուրջ խնդիր է, եւ ես ուզում եմ արձանագրել, որ պաշտպանության նախարարի փոփոխությունն այնուամենայնիվ ըստ էության ոչինչ չտվեց, ինչու, որովհետև Նիկոլ Փաշինյանը ամտանգության խորհրդի նիստի ժամանակ հայտարարեց, որ սահմանային իրավիճակի վելույթության արդյունքում մենք եկանք այն համոզման, որ պետք է պաշտպանության նախարարը հեռանա իր պաշտոնից։ Մինչդեռ բոլորս գիտենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն զինված ուժերի հետ կապված ցանկացած իրավիճակի պատասխանատուն զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է, այլ ոչ թե պաշտպանության նախարարը։ Պաշտպանության նախարարը քաղաքական պաշտոն է, զբաղվում է պաշտպանության քաղաքականության մշակմամբ եւ մի շարք այլ հարցերով, բայց ոչ երբեք զորքի մարտունակությամբ եւ ոչ երբեք սահմանային խնդիրներով։ Դրա պատասխանատուն Արտակ Դավթյանն է, որը շարունակում է պաշտոնավարել մինչ այս պահը, ինչը տարակուսելի է, որովհետև մենք ունենք դիրքային կորուստներ եւ արդեն մի քանի անգամ է դա արձանագրվում ըստ էության։ Արտակ Դավթյանի նշանակումից հետո մենք ունենք Գեղարքունիքում, Սյունիքում մխրճումներ եւ Արտակ Դավթյանը շարունակում է պաշտոնավարել։ Սա տարօրինակ է առնվազն, եւ ես ակնկալում եի, որ պաշտպանության նախարարի պաշտոնանկությունից հետո հաջորդը կլիներ Արտակ Դավթյանի պաշտոնանկությունը, բայց կարծեք թե հապաղում են։ Իսկ գտնում եք, որ պետքա դիմենք ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ-ը չի ասի, դուք չեն երկրի սահմանները չեք կարողանա։ Գիտեք, կան իրականում կան փոխհարաբերություններ, գործընկերային փոխհարաբերություններ, որոնք ենթադրում են տարբեր ֆորմատի համագործակցություն։ Հիմա ես չգիտեմ, մենք որ փուլի մեջ ենք եւ հիմա դիմելով պիտի լինի այդ աջակցությունը, թե առանց դիմելու պետք է ավտոմատ լիներ, դա մի քիչ ներքին պաշտպանական գերատեսչությանն առնչվող հարցեր են, բայց ամեն դեպքում գործընկերությունը ենթադրում է օպերատիվ արձագանք, եւ ուզում եմ նաեւ մի այսպիսի թեզ առաջ տանել, որ ըստ էության ստացվում է, որ անընդհատ Ռուսաստանի ռազմավարական գործընկերոջ նկատմամբ նման ոտնձգությունները, նման սադրանքները իրականացնող Ադրբեջանը ըստ էության որոշակի իմաստով նաև փորձում է Ռուսաստանի զգոնությունը, ինչը խիստ մտահոգիչ է այս իրավիճակում։ Ես նորից եմ կրկնում, պաշտպանական շատ նեղ գերատեսչական հարցերի մեջ չեմ ուզում մխրճվել, բայց ամեն դեպքում պետք է արձանագրենք, որ այո, մենք գտնվում ենք ՀԱՊԿ-ազմում եւ դա ենթադրում է որոշակի պարտավորություններ փոխադարձ, եւ դա նաեւ ենթադրում է, որ Հայաստանի Հանրապետությանը լուրջ անվտանգային սպառնալիքների դեպքում պետք է ՀԱՊԿ-ը արձագանքի, բայց ցավոք սրտի մենք հենց հիմա տեսնում ենք, հենց այս պահին տեսնում ենք, որ Հայաստանի սահմանին կա ոտնձգություն, կան գրակոցներ եւ չկա ՀԱՊԿ-ի արձագանքը։ Մասյան, եթե չի դադարում գրակոցը, երբ անհատ առաջ են գալիս փորձում դիքեր վերցնել, նշանակում է ինչ-որ բան են ուզում։ Հիմա ի վերջո ի՞նչ են ուզում։ Այդ միջանցքն են ուզում, մենք ասում ենք միջանցք չի լինելու, ճանապարհն են ուզում, ասում ենք ճանապարհ լինելու է։ Որտեղ է, որ չեն հակվում, այսպես դիվանագիտականովին։ Այստեղ է, որ մենք խնդիր ունենք, եւ մենք ուզում ենք արտահերթ նիստ հրավիրել հենց նմանատիպ հարցերը քննարկելու համար, որ հասկանանք, ինչ է ուզում Ադրբեջանը, հիմա ինչ է ուզում։ Եթե միջանցք է ուզում եւ ինչպես հայտարարվել է, որ միջանցքային տրամաբանությունը մերժվել է, ապա դրա հետևանք է
da ուրիշ պատմություն է։ Եթե ուրիշ խնդիր կա, որ մեր թիկունքում ուրիշ գործողություններ են տեղի ունենում, ուրիշ պայմանավորվածություններ կան, պիտի հասկանանք ինչպես վարվել այդ պարագայում։ Այսինքն անկախ ամեն ինչից, այս իրավիճակը ունի պարզաբանման անհրաժեշտություն։ Այն պարզաբանումը, որ այդպես էլ գործող իշխանությունը հարկ չհամարեց գալ խորհրդարան եւ խորհրդանական ընդդիմությունը ստիպված եղավ այսօր նիստը բոյկոտելով վերաբերմունք արտահայտել, մինչդեռ կան օրհասական խնդիրներ եւ դրանք ունեն լուծման եւ պարզաբանման կարիք, իսկ իշխանությունը տեսնում եք քննարկում է այնտեղ հարկային օրենսգիր, չգիտեմ, սնդիկի մասին օրենք եւ այլն։ Փակենք էլ։ Անդիմության լիդերները, կոնկրետ ֆրակցիաների լիդերները հայտարարեցին, որ բոյկոտում են նստաշրջանը, դա ենթադրում են նստաշրջանը։